Մեծ պահքի 3-րդ շաբաթ օրը հայարակելական եկեղեցին տոնում է նշանավոր աստվածաբաններ, Սուրբ Հովան Օձնեցի եւ Սուրբ Հովան Երուսաղեմացի հայրապետների, ինչպես նաեւ Հովնան Որոտնեցի եւ Գրիգոր Տաթևացի վարդապետների հիշատակության օրը։ Նվիրյալ հոգեվորականներ, որոնց կյանքն ու վարքը եղել է անմնացորդ նվիրում Աստծուն եւ հայարակելական եկեղեցուն։ Ավանդույթի համաձայն նշանավոր աստվածաբան հոգեվորականների հիշատակի օրը մատուցվող պատարագին մեծ թվով հավատացյալ ուխտավորներ են այցելում Օձունի Սուրբ Աստվածածին եկեղեցի, հոգևոր մխիթարություն գտնելու և ի սրտե աղոթելու, հոգևոր և մարմնավոր աղտերի բժշկության համար։ Օձունի Սուրբ Աստվածածին եկեղեցում օրվա պատարագիչներ Թեղենիքի սրբոց նահատակած եկեղեցու հոգևոր սպասավոր Տեր Աղան Աբեղա Երնջակյանը։ Հայր Սուրբը Օձուն էր եկել Երևանի եւ Թեղենիքի հավատացյալ ուխտավորների խմբի հետ։ Նրանք ուխտավորաբար եղել էին նաեւ Հռոմայրի վանական համալիրում եւ Արդվիում Սուրբ Հովանես Օձնեցու դամբարանում։ Օձնեցը տոնին ես միշտ գալիս եմ, միշտ հոգիս հանգստանում է, փառավորվում է, որ գալիս եմ, գոնե տարին մի անգամ նշում ենք Սուրբ Օձնեցու տոնը, Աստված թող բոլորիս առողջություն տա, բոլորիս Սուրբ Օձնեցու օրհնանքը լինի բոլորիս վրա։ Իմ սրտում մեծ օրհնանք է դրել, որ իմ ժողովրդի համար, իմ զավակների համար, խնդրեմ, որ իրանք էլ դարձի գան, դեպի Աստված գան, այսօր իմ ուխտս դա է եղել։ Սուրբ Հովանես Օձնեցին, որին մեծարել են նաև իմաստասեր անվամբ, հայ եկեղեցու սրբացված հայրապետներից է, կահակալել է 717-728 թվականներին։ Ըստ վարքագիրների հոգևոր և մտավոր կատարելությունից զատ նա փայլել է նաև արտաքին վայելչությամբ։ Կահակալության 11 տարիների ընթացքում Սուրբ Հովանես Օձնեցի կաթողիկոսը կարողացել է դիմակայել բյուզանդական և արաբական ճնշումներին, պայքարել աղանդավորության դեմ։ Նա թողել է հարուստ և արժեքավոր գրական ժառանգություն։ Հայրապետի կանոնագիր հայոց աշխատությունը հայ իրականության մեջ իրավունքի վերաբերյալ առաջին մեծ ժողովածուն է, որտեղ իմի են բերված եկեղեցական կանոնները։ Միմյանց կապված են Սուրբ Հովան Որոտնեցի և Սուրբ Գրիգոր Տաթևացի վարդապետների անունները։ Սուրբ Գրիգոր Տաթևացին հայ եկեղեցու եռամեծ վարդապետն է ու խոշորագույն աստվածաբանը, ուսանելով Սուրբ Հովնան Որոտնեցու մոտ, հետագայում իր բարձրակետին է հասցրել ուսուցչի հիմնած Տաթևի նշանավոր դպրոցը։ Լիանա Չիչակյան, Լիլիթ Յոլչյան, Եկեղեցական կյանք։